Բարև սիրելիներս, այսօր հուլիսի 23-ն է, լուսնային 7-րդ օրը, որը սկսվում է ժամը 10:22-ից մինչև հուլիսի 24-ը ժամը 11:38-ը։ Լուսնային 7-րդ օրվա խորհրդանիշն է. Գավազան, աքաղաղ, քամու վարդ։ Այսօրը սրոշիի օրն է համարվում, ով կատարում է Միքայել հրեշտակապետի գործառույթները։ Սադրանքի և շատ ստրեսային օր է։ Ավարտին հասցրեք այն գործերը, որոնք երկար ժամանակ է չէիք ավարտում։ Այսօրվա յուրաքանչյուր խոսք կարող է կատարվել, անգամ բարեմաղթանքները։ Եթե ինչ-ինչ պատճառով չեք կարողանում լսել ճշմարտությունը, ապա ավելի լավ է լռեք։ Բամբասանքն ու նախանձն անընդունելի են այսօր։ Լուսնային 7-րդ օրը, եթե որևէ մեկին նախատեք, հայհոյեք, վատը մաղթեք, ապա նա կարող է ետ վերադարձվել ձեզ։ Ավելի լավ է այսօրը պարզապես լռեք, ինչպես ասում են, լռությունը ոսկի է, և մեր լեզուն էլ մեր թշնամինը։ Քանի որ մեկ անզգույշ բառով կարող եք դժվարություններ ներքաշել ձեր կյանք, եթե ստեք, ապա այն շատ արագ կբացահայտվի։ Այսօրը դուք ոչինչ չեք կարող թաքցնել։ Չի կարելի կոտրել ճյուղերը, կտրել ծառերը, նաև մի տրորեք խոտերը։ Եթե ցանկանում եք ճանապարհ գնալ, ապա այսօրը շատ բարենպաստ է։ 7-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխան կունենա ոչ այնքան երկար, բայց ոչ շատ դժվար կյանք։ Բազմաթիվ ճանապարհորդություններ, վառ իրադարձություններ, հանդիպումներ հետաքրքիր մարդկանց հետ, այս ամենը կուղեկցի բեղմնավորված երեխային։ Իրենք հրաշալի գիտնականներ են, հիանալի բանախոսներ, իրենք գիտեն, թե ինչպես վարվել բառի և խոսքի հետ։ Միայն կարող է իրեն շատ ստել, որը կարող է իրենց խանգարել գիտական աշխատանքում։ Ընդհանրապես կյանքում շատ ակտիվ մարդիկ են։ 7-րդ լուսնային օրը ծնված երեխան ուժեղ և առողջ կլինի։ Իրենք մեծանում են խելացի, բայց թեթև մարդիկ։ Նրանց չի հետաքրքրում խորը գիտելիքները, ամեն ինչ պետք է մակերեսային լինի։ Այսօրվա հիվանդությունները վտանգավոր չեն, ովքեր հիվանդ են, ապա շատ արագ կապակինվեն։ Ուշադրություն դարձրեք ձեր շնչառական օրգաններին։ Եթե երգում եք, ապա այսօր մի փոքր դադար տվեք նաև ձեր ձայնալարերին։ Այսօրը հարմար չէ նաև ատամնաբուժին այցելելու համար։ Մի սկսեք տան վերանորոգում, ավելի լավ է ավարտին հասցրեք այն, ինչ արդեն սկսել եք։ 7-րդ լուսնային օրը բրոնխները, ձայնալարերը և թոքերը խոցելի են։ Եվ սանրվածք։ Այս ժամանակահատվածում սանրվածքը ցանկալի չէ։ Կարող եք գրավել վեճեր, կոնֆլիկտներ, հարաբերությունները կարող են փչանալ ոչ միայն վերադասի, այլև սիրելիների և ընկերների հետ։ Բայց այսօրը կոսմետիկ ընթացակարգերը շատ բարենպաստ են, շատ արդյունավետ են սնուցող դիմակները, դեմքի մաքրումը, մերսումը, մատնահարդարումը և պիջիկյուրը։ Այսօրը եթե ներկեք ձեր մազերը, ապա հակառակ սեռի ներկայացուցչի ուշադրությունը կգրավեք։ Բարենպաստ է 7-րդ լուսնային օրը սկսել այն բաները, որոնք նախատեսում եք ավարտել հենց նույն օրը։ Եթե դուք ունեք պատասխանատու հրապարակային ելույթ, ապա ավելի լավ է այն անցկացնեք լուսնային 7-րդ օրը։ Այդ օրը հաջողությունը երաշխավորված է, նույնիսկ եթե սկսեք պոեզիա կարդալ ֆիզիկոսների լսարանի առջև։ Ամսվա լավագույն օրն է գովազդային արշավ սկսելու համար։ Կարող եք բանակցել, պայմանագրեր կնքել, հարցազրույցների մասնակցել, նաև դուք ինքներդ անցկացնեք։ Եղեք բարեհամբույր, բացառեք ցանկացած կոնֆլիկտային իրավիճակ, կասկածներ և անվստահություն։ 7-րդ լուսնային օրը շատ բարենպաստ է ամուսնության համար։ Լուսնային 7-րդ օրը շատ կարևոր է բարերը, թե ինչպես են ձեզ ասում այն մասին, որ սիրում են ձեզ։ Դուք կարող եք պարզել դրանք արտասանողի իրական վերաբերմունքը ձեր հանդեպ։ Օրինակ, եթե ձեր սիրելին հարցնեք, սիրում է նա արդյոք ձեզ, թե ոչ, ապա նա «Այոյի փոխարեն պետք է ասի, խելագարոր է» և այլն։ Խուսափեք կոնֆլիկտներից ձեր սիրելիների հետ։ Լուսնային 7-րդ օրը տեսած երազներն իրականանում են և շատ շուտ։ Եթե երազում որևէ բառ եք լսել, պետք է դրանք գրանցեք կամ փորձեք դրանք հիշել։ Նա, ով ծնվել է 7-րդ լուսնային օրը, պետք է շատ զգույշ լինի խոսքերում։ Ձեր ցանկացած արտահայտություն, հատկապես էմոցիոնալ պահերում արտահայտությունները կարող են իրականանալ։ Ձեզ համար պարզապես վտանգավոր է չմտածված բան ասելը։ Շատ օգտակար է լինել մաքուր օդում, լայն, բաց տարածքներում։ Որպես կանոն 7-րդ լուսնային օրը ծնվածները լավ առողջություն են ունենում։ Բարենպաստ օր է նաև այգում ակտիվ աշխատանքի համար։ Այսքանը լավ եղեք։